An Avard Gore Corps սերիալի 6-րդ սերիան, որը կհեռարձակվի 2026 թվականի հունվարի 12-ին Շեն TV Armenia հեռուստաալիքով, լարված հագեցած զարգացումներով նոր փուլ է բացում պատմության մեջ։ Սյուժեն ավելի խորն է մտնում ընտանիքների ներքին աշխարհը, բացահայտելով այն գաղտնիքները, որոնք երկար ժամանակ թաքնված էին։ Սերիալի ուժը նրանում է, որ բիզնես հակամարտությունը ներկայացվում է մարդկային ճակատագրերի միջոցով։ Դիտելիս զգացվում է, թե որքան զգույշ են հեղինակները մոտենում յուրաքանչյուր կերպարի հոգեբանությանը։ Արդարամիտ ընկերության ղեկավարը շարունակում է պաշտպանել իր սկզբունքները, գիտակցելով, որ պատիվն ու վստահությունը հնարավոր չէ փոխարինել արագ շահույթով։ Այս սերիայում ընտանիքների ներսում լարվածությունը աճում է, իսկ անցյալում ընդունված որոշումները սկսում են ծանր հետևանքներ ունենալ։ Մյուս կողմի առաջնորդը, որի համար փողն առաջնային արժեք է, անում է քայլ, որը կարող է անդառնալի հարված հասցնել ոչ միայն մրցակիցներին, այլ սեփական ընտանիքին։ An Avard Gore Corp-ի այս դրվագը առանձնանում է իր դինամիկայով, զգացմունքային խորությամբ։ 6-րդ սերիան հստակ ցույց է տալիս, որ պատմությունը դեռ շատ անակնկալներ ունի, պահում է հետաքրքրությունը մինչ վերջին վայրկյանը։